Իհարկե, երգը կոչվում է Մուշ-մուշ անուշ, երևի տենց նոր որոշեցինք միանգամից։ Մի աղջիկ էր, գնաց այգում, մուշ-մուշ անուշ, մուշ-մուշ անուշ։ Ես մոտեցա նրան ծածուկ ու շոյեցի ականջը լուռ, մեղմ ու քնքուշ, մեղմ ու քնքուշ։ Իմ շոյանքից նա արթնացավ, կարծես բառեր նա շշնջաց, երազ էր այն թե իրական, այդպես էլ նա չհասկացավ։ Քնած էր խոր, մուշ-մուշ անուշ, մուշ-մուշ անուշ, մուշ-մուշ անուշ, սիրուն աղջիկ, քնքուշ աղջիկ, մուշ-մուշ անուշ, ննջիր անուշ, դու մանուշակ, քնքուշ ծաղիկ, սիրուն աղջիկ։ Իսկ երբ բացեց աչքերն ուշ և ինձ կողքին նստած տեսավ, կարծես երազն անհետացավ, հեքիաթն այն ժամ մտքին ընկավ։ 3 րոպե էր, դամոկական։ Մուշ-մուշ անուշ, մուշ-մուշ անուշ, սիրուն աղջիկ, քնքուշ աղջիկ, մուշ-մուշ անուշ, ննջիր անուշ, դու մանուշակ, քնքուշ ծաղիկ։ Մուշ-մուշ անուշ, մուշ-մուշ անուշ, սիրուն աղջիկ, քնքուշ աղջիկ, մուշ-մուշ անուշ, ննջիր անուշ, դու մանուշակ, քնքուշ ծաղիկ, սիրուն աղջիկ։ Այս երգի բառերը նենց դժվար եմ անգիր անում, չգիտեմ ինչի չեմ, ասիկա մի կերպ անգիր եմ արել, որ այսօր երգեմ։ Բրավո, բրավո։ Սա է երգը։ Բրավո։ Խոսքով այդ հեքիաթը սա էր, այնտեղ իրական կատարված և արդեն երգ դարձած։ Լայվ համերգը ինչ ա, սա է։ Այո։